տեղեկություններ կան, որ փետրվարի 1-ից հայ-թուրքական սահմանն է բացվելու երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար, այս մասով ինչ կարող եք ասել, կա նման բան։ Չեմ մեկնաբանի։ Չեմ մեկնաբանի։ Ինչու՞։ Չեմ ուզում Բայց մեկնաբանել։ զարգացումներ սպասվում են կարճ Առանց մեկնաբանությունների։ Թերևս հարց, որը Առանց չէ, չեմ մեկնաբանման մեկնաբանում։ կարիք ունի, պարոն Սիմոնյան, ինչ եք կարծում եկեղեցու բարենորոգման օրակարգը, որը առաջ են քաշել հանրապետության վարչապետը եւ 10 եպիսկոպոսները, ինչով կհավատի, ինչ եք։ Այլ երկ, մի ելք կա, այլ երկ չի կարող լինել։ Մի ելք կա եւ Ո՞րն է այդ ելքը։ Կաթողիկոսը պետք չէ հրաժարական։ Հիմա էլ եմ ասում։ Այդ առումով դիրքորոշումս չի փոխվել։ Լավ, բարի։ Պարոն Սիմոնյան, Ինչ այս ելքի ճեպազրույցից մասին եք բայց ասում, ֆիքսենք, որ ձեր Շնորհակալություն։ ինքնավստահությունը ամեն դեպքում իջել է, որովհետև նախկինում ասում եք ջախջախիչ հաղթանակ կտանենք, սենց չգիտեմ ինչ կանենք, բայց այսօր ասում եք տենց պիտի սկսենք զրոյից եւ ռեյտինգները մի քիչ բան են, տարբեր կարող են լինել տարբեր հատված, այսինքն Ձեզ մի քիչ ձեզ նստել է։ Ձեզ փարատեք դրանով։